Ձեր նախար Արադ Միրզոյանին, պարոն Միրզոյան, վերջերս հայտնի դարձավ, որ Թուրքիան վերացրել է Հայաստանի եւ Թուրքիայի միջև ուղիղ օթային բեռնափոխադրումների արգելքը։ Կարող եք նշել, թե ինչ փուլում է գտնվում հատուկ ներկայացուցիչների հանդիպման արդյունքում ձեռքբերված մյուս պայմանավորվածությունը, մասնավորապես երրորդ երկրների քաղաքացիների համար ցամաքային սահմանը հատելու հնարավորության ապահովումը։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը, համեցեք պարոն Միրզոյան։ Արդյոք ձեզ իսկապես ինչպես իրավացիորեն նշեցիք, հանրահայտ է արդեն, որ վերացվել է երկու երկրների միջև օթային բեռնափոխադրումների արգելքը։ Ես սա գնահատում եմ որպես բավականին դրական քայլ և էական առաջընթաց մեծ երկխոսության գործընթացում, բայց ինչպես նաև նշեցիք, կան բազմաթիվ այլ հարցեր, որոնց շուրջ խոսակցությունը առայժմ ընթանում է, և մենք լիահույս ենք, որ առաջիկայում նաև մյուս պայմանավորվածությունները կամ մյուս թեմաները, որոնց շուրջ խոսակցությունը ընթանում, իրականություն կդառնան։ Իրականում բավական երկար ժամանակ է արդեն մեր երկու ներկայացուցիչների միջև հանդիպում տեղի չի ունեցել, փոխարենը արդեն էքսպերտային մակարդակում ավելի գործնական քննարկումներ են եղել, հանդիպումներ են եղել, և կրկնում եմ, քայլը դրական է, սպասում ենք մյուս թեմաների մարմնականացման, այսպես ձևակերպեմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, իսկ մոտակա ժամանակահատվածում նախատեսվում են արդյոք բարձրաստիճան շփումներ պաշտոնյաների միջև երկու երկրների։ Երկու հատուկ ներկայացուցիչների հանդիպում այս պահին առայժմ նախատեսված չի, այսինքն պայմանավորվածություն դեռևս չկա, բայց ես ուզեմ տեղեկացնել, որ ես կրկին, ինչպես եւ անցած տարի Թուրքիայի արտգործնախարարությունից հրավեր եմ ստացել մասնակցելու Անտալիայի դիվանագիտական ֆորումին, և ըստ ամենայնի կմասնակցեմ այդ ֆորումին, որտեղ ենթադրաբար նաև կլինի հանդիպում և քննարկում։ Ես կարծում եմ, սա շատ կարևոր է նաև երկխոսությունը շարունակելու, զարգացնելու և ավելի կոնկրետ առարգայական արդյունքների հանգեցնելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, Զարուհի Բաթո։